Հայաստանը, Հունաստանն ու Կիպրոսը դեմ են արտահայտվել Թուրքիայի ներկայացուցչին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահ ընտրելու նախաձեռնությանը։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ բարի երեկո, ով է առաջադրել Թուրքիային։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահը ռոտացիայի սկզբունքով ներկայացնում է այս կամ այն պետությունների խումբը եւ այդ խումբը առաջադրում է իր թեկնածուին։ Այս անգամ հերթներ, որ Եվրոպան առաջադրել իր թեկնածուին, ինչը եւ արել է փետրվարի 27-ին եվրոպական պետությունները առաջադրել էին Թուրքիայի ներկայացուցիչ Վոլկան Բոսկիրին, որում նա միակ թեկնածուն է։ Եթե պարոն Բոսկիրը ընտրվի նախագահ, նա կսկսի կառավարել, ղեկավարել արդեն սեպտեմբերից։ Բայց մինչ այդ դեռ պետք է կայանան ընտրությունները, դրանք հունիսի 8-ին են տեղի ունենալու։ Հայաստանը, ինչպես արդեն հայտնի է, դեմ է քվեարկելու, ինչը շատ կանխատեսելի է, եւ Հայաստանը գտավ նաեւ համախոհներ, որոնց մոտեցումները միանշանակ համընկնում են Հայաստանի մոտեցմանը։ Դա Հունաստանն է եւ Կիպրոսը, առավել մոտ են մեր դիրքորոշումները Կիպրոսի դիրքորոշմանը, եւ Երևանն ու Նիկոսյան համատեղ հայտարարությամբ են հանդես եկել, նշելով, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահ պետք է ընտրվի մի երկրի նախագահ ներկայացիչ, որի վարած քաղաքականությունը համապատասխանում է ՄԱԿ-ի կանոնադրությանը, արժեքներին եւ ոգուն, եւ Թուրքիան ամենևին էլ այդ պետությունը չէ։ Հայաստանը նաեւ հիշեցրել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահին, որ Թուրքիան տասնամյակներ շարունակում է Հայաստանի շրջափակումը եւ նաեւ շարունակում է հերքել, ժխտել հայոց ցեղասպանության փաստը, ավելին անուղղակիորեն նաեւ արդարացնելով այդ ցեղասպանությունը իրականացնողներին։ Արդյոմ, հետաքրքիր է, ինչ ռեսուրս ունենք մենք Հունաստանի եւ Կիպրոսի հետ խոչընդոտելու այդ ընտրությանը։ Իրականում մեր ռեսուրսները իհարկե շատ սահմանափակ են, քանի որ ինչպես հայտնի է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում, ի տարբերություն օրինակ ԵԱՀԿ-ի, ամեն ինչ լուծվում է պարս մեծամասնությամբ ձայների, այլ ոչ թե կոնսենսուսով, հա, եւ եթե նկատի ունենանք, որ ընտրությունները առանց այլ ընտրանքի են եւ ընդամենը մեկ տեխնացու կա, դժվար է ակնկալել, որ ինչ որ բան կխանգարի այնուամենայնիվ Թուրքիայի նախագահին ստանձնել այդ կարևոր պաշտոնը։ Թեև պատմության մեջ եղել են դեպքեր, երբ առանց այլ ընտրանքի տեխնացու է քվեարկության դրվել եւ արդյունքում այն չի անցել։ Ինչևէ, ամեն դեպքում մենք հնարավորությունը ունենք ՄԱԿ-ի բարձր ամբիոնը օգտագործելու եւ փաստարկելու, որ Թուրքիան իսկապես այն պետությունը չէ, որի ներկայացուցիչը պետք է այդ բարձր պաշտոնը զբաղեցնի։ Իսկ ինչ է հայտնի Թուրքիայի տեխնացուի մասին։ Թուրք դիվանագետը Վոսկան Բոսկիրը 70 տարեկան է, նա իհարկե իշխող կուսակցությունն է ներկայացնում, այժմ Մեջլիսի պատգամավոր է եւ Խորհրդարանի Արտաքին Հարաբերությունների կոմիտեի նախագահն է։ Ժամանակին Բոսկիրը եղել է Եվրամիության հետ գլխավոր բանակցողը եւ Եվրամիության հետ ինտեգրացիայի հարցերով թուրքական նախարարը։ Իսկ ներկայիս Մեջլիսում նա ներկայացնում է Ստամբուլի հենց այն թաղամասը, որտեղ ամենաշատն են հայերը։ Ադրբեջանում մեծ ոգևորությամբ են վերաբերվել այդ անձի այդ առաջադրման հետ կապված, քանի որ նա հայտնի է որպես ադրբեջանցիների շահերի լոբիստ եւ Ադրբեջանի հետևողական պարտնյոր։ Այդ իմաստով շատ ոգևորված են իսկապես Ադրբեջանում։ Ինչ կարևորություն է իրենից ներկայացնում այդ պաշտոնը։ Եթե հավատանք ՄԱԿ-ի կանոնադրությանը, այդ պաշտոնը երկիր մոլորակում թիվ 1 պաշտոնն է, այսպես ասած, հա, ֆորմալ այն ավելի բարձր է, քան գլխավոր քարտուղարի պաշտոնը, բայց կարծում եմ դա միայն ֆորմալ, որովհետև իրականում ոչ մի այդպես լուրջ ազդեցության լծակներ նա չունի եւ ավելի շատ արարողակարքային դեր է կատարում նա, հետևելով, որ ՄԱԿ-ի անվտանգ որ գլխավոր ասամբլեայում ամեն ինչ լինի կանոնակարգին համաձայն եւ այսպես ազդեցիկ մեխանիզմներ հարցի քննարկման վրա ազդելու նախագահը չի ունենում։ Բացի այդ, հայտնի է, որ գլխավոր այդ գործընթացները ՄԱԿ-ում տեղի ունենում ոչ թե գլխավոր ասամբլեայում, այլ անվտանգության խորհրդում։ Այնուամենայնիվ գլխավոր ասամբլեայի նախագահը
Եվս կարևոր լծակներ ունի, նա ունի օրակարգի վրա ազդելու մեխանիզմներ եւ չի բացառվում, որ կօգտագործի իր այդ մեխանիզմները Հայաստանի դեմ դիվանագիտական այսպիսի արշավների պլացդարմ օգտագործելու համար։ Հիշեցնեմ այն ժամանակահատված, այն կարճ ժամանակահատվածը, երբ Ադրբեջանը նախագահում էր անվտանգության խորհրդում 2013 թվականին։ Մենք որոշակի խնդիրներ այնուամենայնիվ ունենում էինք։ Այդ ժամանակ Ադրբեջանի ներկայացուցիչ Աքշին Մեղդիևը բազմիցս օգտագործում էր ՄԱԿ-ի այդ բարձր ամբիոնը հակահայկական հայտարարությունների համար եւ անգամ փորձում էր ռևիզիայի ենթարկել միջազգային հանրության մոտեցումը Ղարաբաղյան խնդրի կարգավորմանը, կոչ անելով վերանայել բանակցային գործընթացը, հանելով այն ՀՀԿ այդ հովանուց եւ տեղափոխելով ՄԱԿ։ Բարեբախտաբար այդ փորձերը որևէ հաջողություն չունեցան, այնուամենայնիվ պետք է պատրաստ լինենք, որ Թուրքիայի նախագահության շրջանում ևս կարող են նման խնդիրներ առաջանալ։ Շնորհակալություն, Արտյոմ։